Ես ուկու կրկին։ Ծափարություններ չկան։ Հասավորը։ Բայց դուք տներից կարող եք մեզ ծափարել, էներգիան հանկ հաստատ կփոխանցվի մեզ։ Չի լինելու տենց բան, չի լինելու։ Բայց շատ էս անսովոր էր։ Իսկ մենք շարունակում ենք եւ հաջորդ երգը մեզ մոտ մութը ընկերա։ Cura racini manu
տեսնեն, անունը թողփարոս լինի ինձ, սուտ կյանքի եւ դառը մահուդ է, եւ տանջանք եւ մեկում եւ թախից, սև օրեր ես դեռ շատ կտեսնեմ. Yes.
Ահա, մենք ունենք հարցեր, կոմենտներ, եկեք ընթերցենք։ Շնորհակալություն։ Իվայեմ տեսի անձնակազմը մեզ շատ ուգտում այստեղից։ Սոնան իրանց միշտ ծափարում, հա։ Թամար Մանուչարյանը հարցնում է. Ինչպես տատիկը խառն չէ, կատակրում։ Թամար Մանուչարյանը հարցնում է. Քանի տարի ինչ կա Գարիկսոնա բենդը։ Շատ վտանգավոր բան արեցի, գիտեմ այս սեզոնում, բայց քանի տարի ինչ կա։ 44, հա, 4 տարի։ Շատ կուզենք որ։ Նարեկ Խաչատրյանը հարցնում է. Կարող ենք վերջում նկարել։ Երանի կարողանայինք։ Սանց հետո բոլոր նկարներում երկու հոգու միջև մի մետր տարածություն է լինելու։ Այդ հետո ֆոտոշոփով կարող կտրեք, բայց միշտ լինելու է։ Մենք հաջորդ երկու օր կատարում ենք, սա մեր շատ լավ ընկերոջ երգն է, որը ժամանակին բոլորի շուրթերից էր հնչում։ Իսկ հիմա հնչում է Սոնայի շուրթերից։ Երկը կոչվում է Սոն Լելելե, իսկ բարևները ուղարկում ենք Անդրեին։ Երկում եք, պարում եք և ուրախանում եք։ Սոնա։ Այո, Գարիկ։ Այդ ու սիրում է ժողովրդական երգեր։ Ես շատ եմ սիրում ժողովրդական երգերը։ Սեն հարցնա, որ հիմնականում տալիս էի Դավիթին։ Բայց ես երգը առանձնակի շատ եմ սիրում։ Ինչի։ Որովհետև նախ երգել եմ շատ սիրում, մինչ երգել է, չէ երգում, լսել էի շատ սիրում և շատ ուրախ եմ, որ արդեն երգում եմ։ Բայց չկարողացա պատասխանել ինչու, ինչու, որովհետև շատ գեղեցիկ երգ է։ Բայց զգացել ես, որ մարդ չկա, գոնե շփվում ենք։ Երբ եմ շփվել, կյանքումս հարցեր չէ։ Գարիկ։ Շատ բարի, երգը կոչվում է Ճամփաները Բինգյոլի։ Երբաց եղան Գանան կանաչ դռները,
քնար դարան աղբյուրները բիգյոլի շարվե շարան ացազ ուգված ուղթերը յարսել գնաց գայլաները բիգյոլի շարվե շարան անհարմար լռությունը ես կոտրեմ միանգամից պոզիտիվ։ Արի ամեն երկից հետո մենք մեզ ծափարենք։ Ես 1000 գործ ունեմ, ձեռներս զբաղված, թե չէ ես հիմա դես ինչ խորը արել եմ։ Օկեյ, ուրեմն ես քեզ կծափարեմ։ Գիտարեմ դնում, գիտարեմ բանանում, սկսում եմ քերնեմ կտրտում։ Եթե չեմ նվագում։ Իսկ երկը կոչվում է Շիրխանի պար։ Ոքեվորի չէ, չէ՞։ Շատ։ Դեգնացի։ Շիրխանի նանեն քեզի հեյրանի բարը բրնենք Շիրխանի նանեն քեզի հեյրանի մատի դուն ես մատանի բարը բրնենք Շիրխանի աստված մեր հարսի բահի բարը բրնենք Շիրխանի Shirhani
Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք վիրտուալ հանդիսատես։ Ես ուզեմ հիշեցնեմ, որ Viva MTS-ի մեր գործընկերոջ շնորհիվ է, որ մենք այսօր ունենք առիթը իրար հետ կապ հաստատելու, որտեղ սա կազմակերպել են մարդիկ, ովքեր կապ հաստատելու վարպետն են։ Ասա, ունենք Կարթա, ու Կարթա։ Մարգարիտան գրում է, շատ բարի եւ դրական էներգիա։ Շնորհակալ ենք Մարգարիտային։ Պատասխանն է այո։ Նարինե Վերանյանը հարցնում է. Սոնա ջան, բացի ստեղնաշարային գործիքներից, այլ ինչ գործիքի եք տիրապետում։ Ցավոք, ի՞նչ։ Կանոն, բան, ի՞նչ ասում ես, մեկը չկա։ Չեն կարաս դու գեն։ Չէ, կանոն։ Չէ, լավ, արի անկեղծ լինենք։ Գաբուն։ Միշտ ուզել եմ գիտար սովորեմ, գիտարի վրա նվագել սովորեմ, որովհետև շատ հաճելի է, թե ձայնը։ Որտե՞ղ ուզում եք երեքով, հա, ոնց որ մնաք ես խմբում, հետ եք ուզում։ Ես գիտար, բայց չի ստացվում, բայց կարծում եմ մի օր կկարողանամ։ Այո, Հերմինե Հակոբյանը գրում է. Շնորհակալություն կազմակերպիչներին, Viva MTS-ին շատ լավ համերգ է։ Շնորհակալություն Viva MTS ձեզ, շատ լավ համերգ է։ Ինձ թվում է դուք էիք գրել ես։ Արի մի հարց էլ կարդամ։ Լիլիան հարցնում է. ամենածիծաղելի ու տպավորված դեպքերից կպատմեք ձեր ունեցած համերգներից։ Բոլոր դեպքերը։ Գիտես, որ երբ նվագեցիք բինգյոլը, բայց ես վրան երկեցի սարի աղջիկը։ Էդ երբ էր։ Ես կա՞ Վերջերս։ Ճիշտ է։ Շատ հոգնած էի։ Ճիշտ է, բինգյոլն ենք նվագում, սոնան երբ էր սարի աղջիկը։ Լուրջ, հուզվելով, զգալով, ամբողջ բոլոր նոտաները զգալով երգում էր ուշի։ Առաջին տնից հետո հասկացա, որ… Հասկացա, որ խորոզն է։ Խորոզը կատարենք։ Կատարեցինք։ Մեկ, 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 մեկ.
Բայց ես համոզված եմ երկում էին ինձ հետ միասին։ Համոզված շատ։ Եվ այսպես ամենա հուզիչ երկերից մեկը հիմա պիտի խնդրեմ, որպես մենք բոլորս տրամադրվենք և կատարենք։ Սարի աղջիկ, այսպես է կոչվում երկը։ Սարի աղջիկ երկի մասին մի երկու կարճ ինֆո ասեմ։ Սարի աղջիկ երկը տարիներ առաջ ոնց որ սկսեցին խլել մեր հարևան երկիրը, անունները չտամ։ Այս երկիրը փորձում էր տենց տարբեր միջազգային մշակույթային ատյաններում այս երկը գրանցել որպես իր մշակույթային ժառանգություն, և Հայաստանի Հանրապետությունում արտիստների շրջանում սկսեց այս երկի հանդեպ շատ ուժեղ ակտիվություն, Անդրեն, Էմին, էլ չեմ իշմ ովքեր, բայց շատ մարդիկ սկսեցին այս երկերը այո քավեր անել, որպեսզի այս երկը լինի, բոլոր սերունդներում մնա, և նույնիսկ հարց չառաջանա կողքի դրանց մոտ, թե ումն է այս երկը իրականում։ Եվ մենք էլ փորձեցինք մեր կողմից այս երկին տալ մեր վերաբերմունքը։ Եվ վերջերս ունեցանք նաև այս երկի տեսահոլովակը։ Տեսահոլովակը։ Մեզ համար շատ սպասված։ Այո։ Մտնում եք YouTube, գրում եք Գարիկ Սոնասարի աղջիկ և վայելում եք։ Արման Սարգսյանի գեղեցիկ տեսահոլովակը։ Վարցիրեցի պուշտարավ, դլ է աման,
Շնորհակալ եմ շատ։ Հիշեցի։ Դելեսի։ Սարգնացիս ինձ քաղի աման, բութալ բութալ ես տար տարա սենից վարեց են տղի աման, բոքին ջիգար ես տարա աղջի մազերը թուխ է աման, բութալ բութալ ես լան աղջի սրտերի որսկան աման, արնե Շատերը, ովքեր սիրու խոհանոցի հետ սեր ունեին, սկսեցին նոր ուտելիքներ պատրաստել, սկսեցին կամ փնտրել և արխիվներից անել հին ուտելիքների բաղադրատոմսերը պատրաստել։ Հին հայկական ուտելիքների հեշտ ես խոսում դրա մոր այդ, որ պատրաստ էր, ասոր ես չեմ սիրում է, չեմ կորը պատրաստ եմ, ու կցրե էր մեզ, մեզ կմաման շատ համովա պատրաստում, բայց էլի ծրում ամեզ։ Ապամա։ Hey, Jagapama.
հետով խապամա, հեյ ճան ճան խապամա, մեղերը մեջը խապամա, հեյ ճան խապամա, բուղը մեջը խապամա. Դու մինչև կարդաս, ես հիշեցի, որ share չեմ արել live-ը իմ Facebook-ի էջում։ Իսկ ես հասցրել եմ share անել։ Դու ոնց արանքը չեցիր։ Այո, այո։ Լիլիթ Բաբոյանը հարցնում է. Մի քիչ էլ ձեր խմբի մյուս տղաներից պատմեք։ Շատ լավ հարց։ Ուրեմն, երկու տաղանդավոր երիտասարդներ, ովքեր իրենց երիտասարդ տարիքում արդեն մեծ ձեռքբերումներ ունեն։ Դավիթ Պարոնիկյան, ծափարությունները։ Տաղանդավոր երիտասարդ երաժիշտ եւ երիտասարդ բառերը միքսեցի։ Տաղանդավոր երիտասարդ երաժիշտ եւ Դավիթ Գևորքյան։ Բրավո։ Մեր շատ սիրելի եւ տաղանդավոր մեր կողմից ամենահարգված երաժիշտներից մեկի որդին Արա Գևորքյանի, որդին Դավիթ Գևորքյանը։ Մեր ծափարությունները հնարավոր է ցածր են, չեն լսվում, բայց մեր հոգու ծափարությունները շատ-շատ բարձր են։ Արտուր Գուլանյանը հարցնում է. ով է երգերը հիմնականում ընտրում, Գարիկը թե Սոնան։ Դու պատասխանի, Սոնան։ Ես ընտրում եմ նաև ովա պատասխանում։ Կարծում եմ հարցի պատասխանն արդեն տրված է։ Բայց ես ասեմ ինչի։ Որտեղ հիմա որ մենք մեծամասամբ ժողովրդական երկերի վերամշակումներով ենք զբաղված, Սոնան ժողովրդական երկրի շտեմարանն է։ Ինքը բոլոր երկերը գիտի, ու բոլոր երկերը ոչ միայն գիտի, բոլոր երկերը երգել գիտի։ Ու բոլոր երկերը ոչ թե միայն երգել գիտի, բոլոր երկերը կարողանում է լավ երգի։ Դրա համար, եթե պետքա լիներ փուլերը այսպես, ես ընտրեի երգ, որը կարողանամ գործի քավորեմ, հետո Սոնային ասեի, կարող ես Սոնես երգել ու ինքը ասեր, հա, հիմա այդ երկրորդ փուլը դուրս է եկել, որովհետև ես գիտեմ, որ ինքը sense tenets այդ կարող է երգի։ Չեմ հարցնում, ընտրում եմ երգ, անում եմ, բերում եմ, դնում եմ, ուրախանում ենք, նվագում ենք, սովորում ենք, համերգ ենք տալիս։ Ուրախանում ենք։ Հիմա եմ տեսնել զանգումը, բաթը մի հատ համերգ տանք։ Ու լինում ատենք։ Բա մենք էլ բաթանք։ Ուրախանում ենք, երգում ենք։ Սենց է եղել միշտ։ Գայանե Ավաքյանը հարցնում է. Լուսիդ երգի համար պատրաստ ենք հեռախոսի լույսերը։ Վայ, Գայանե ջան, ինչ գեղեցիկ ավանդույթ եք մեզ հիշեցնում։
Մի քիչ առաջ անձնակազմը Viva-ն տեսի, ասում էր կարողա Լուսին երգից առաջ հայտարարենք, որովհետև բոլորը հեռախոսներով դուրս գան ու պատշգամբին այսպես անեն։ Հետո մտածեցինք, բայց որ հեռախոսներով անեն, բայց ոնց լսեն։ Հետո մտածեցինք, բայց կունենան էլի հեռախոս, վերջ-վերջ ու տես մտածելով անցանք ու չմտածեցինք ոչ մի բան վերջնական, բայց եթե դուք առաջարկում եք, ու եթե մարդիկ կան, ովքեր կուզեն դա անեն ու նկարեն, հաճույքով կուզեն, որպես այդ վիդեոները ուղարկեք մեզ, մենք տեղադրենք մեր էջերում ռեյտինգ հավաքենք։ Լայք։ Բայց կարող են եւ նկարել։ Հա, չեն կարող։ Կարող են, ես դարում ամեն ինչ հնարավոր է։ Մամայի հեռախոսով նկարեք։ Չէ, մամային հիմնականում լավ չի նկարում։ Մամային հեռախոսով, մամայի հեռախոսով լույսը վառեք, ձեր հեռախոսով նկարեք։ Մամային հիմնականում։ Իսկ պապային է նկարելու մասին անգամ չենք էլ խոսում։ Պապաները դե, մի բան էլի զանգենք, ի՞նչ նկարենք։ Այո։ Պիտի զղջաս, պիտի հիշես, տանջանքները որ տվել ես, ու չես կարող նորից առնել։ Կյանք չէ տեսած ուված օրից, աչքս բացեցի, քեզ տեսա, կարծեցի թե բախտը ժպտած, ուրախացա, բայց մի պահեր, շատ կարճ թե չկաս, մնացել եմ միայն ակլկված Սխալվես, չար խոսքերին տես չխապվես, սերը սուրբ է մարդիկ չարեն, պետք չէ մեր սերը խորտակեն։ Իսկ թե անկարծ ուրճաս մի օր, շիրի մի զգաս մտամոլոր, պետք չէ նորից արցունք թափել, ուշ է արդեն չես վեր, մնացել եմ միայն ակլկված
շնորհակալություն։ Իսկ հիմա մենք շարունակում ենք ընդհաջորդ երգ։ Հուշիր։ Անուշ օպերայի հետ շարունակություն ունի մեջ։ Անուշ օպերա Արմեն Տիգրանյան։ Անպիտակից։ Ձուր է գալիս, ասեմ։ Դες գուշակեցի։ Ունեմ քանի միավոր։ 7։ Շնորհակալություն։ 80-ն ամենաբարձրը։ Միչև ամերգի վերջ ուսա կախտարը։ Բայց մենք ունենք երգ, որը ոնց որ գրկում եւ ուժ է տալիս այն մարդկանց, ովքեր ունեն անպատասխան սեր։ Օյո, հաստատ։ Չէ, դե միտեղ կլինի օ, էլի։ Ես օ
զարմանքի ոնց որ արտահայտման միջոց որպես օգտագործեցի այդ տառը ոչ թե մեր երկի բառի դուք ասում եք սրտի բանալինա բայց ոչ կա է չկա բոնալի կարաս ասես սրտի բոնալի սրտի բոնալի բանալո որ քո ախպերսը խալ դուրս չգա էլի սոն ջան միտը խոսքի օքեյ ես համաձայն եմ սպասենք հանուն եղբայրության սրտի բանալո Go.
Իսկ ես հիշեցնեմ այս ընթացքում, որ ձեր գրած մեկնաբանում Իսկ ես հիշեցնեմ, որ ձեր գրած մեկնաբանությունները այս լայվ վիդեոյի տակ կարող են հայտնվել այստեղ իմ և Սոնայի ձեռքերում և մենք դրանք կարող ենք բարձրաձայնել և մեր զրույցը լինի շատ ավելի հետաքրքիր, քան կլիներ առանց այդ մեկնաբանության։ Եվ մենք շարունակում ենք և շնորհակալություն ենք ասում Viva MTS-ին այս հնարավորության համար, and սենց awesome-ը միանգամից գրեք, շատ արագ էր։ Ռուդիկ Համբարձումյանը հարցնում է, ինչ եք այդքան լավը։ Ռուդիկ, սա պատասխան չունի, սա կոմպլիմենտ էր և մենք շնորհակալ ենք դրա համար, Սոնան էլ ձեռով բանով ամեն ձև, ինչ պետք են, հասկացրեց։ Հարցնում են, ինչ նմանություններ ու տարբերություններ ունեք, հեշտ եք լեզու գտնում իրար հետ, դուք և Սոնան, կարծում եմ հարցը ինձ էր։ Հարցը ուղղված էր քեզ։ Ուրեմն այսպես ասեմ, նմանություններ, տարբերություններ չգիտեմ, բայց եթե որ համարում ենք, որ սա խումբը ընտանիքը է մի մարմինը, չկա այստեղ անձնավորություն, առանց ում այս ամեն ինչը կլինի այնպես, ինչպես որ կար։ Դա համար մենք կարևոր չի ունենանք նմանություններ, բայց շատ կարևոր է, որպեսզի մենք ունենանք այնպիսի տարբերություններ, որ մեզ չի խանգարում աշխատելուց, այլ լրացնում է պակասը, եթե այդ տարբերությունը չլիներ։ Բրավո։ Չէ՞, ասա։ Շատ լիարժեք պատասխաններ։ Արմինե Մելքոնյանը հարցնում է, սիրելիներս, չեք պատրաստում լուսին երգի տեսահոլովակ նկարել։ Ճիշտ ասած չէ, մենք շատ ենք մտածել հարգելի Մելքոնյան Արմինե ջան, բայց կարծում ենք, որ ինքը մնաց այնպես, ինչպես որ պետք է մնար։ Հիմա դա ոնց որ փոխանցենք տեսահոլովակին, ես համոզված եմ, որ այդ նույն էներգետիկան չեն կարողանալու դնենք տեսահոլովակի մեջ, ինչը որ կատարվեց այդ օրը բեմին հանրային հեռուստաընկերության երկերկոցի տաղավարում, երբ որ ներկա էին Էդգար Էլբակյանի ծնողները, հարազատները, ընկերները, այդ ուրիշ զգացողություններ ու երևի այդ են եզակի տեսաձայնագրված հոլովակներիցա, որտեղ իրոք հուզմունքը զգացվում է, կապ չունի ինչով ես դա դիտում։ Ու այդ տեսահոլովակի մեջ փոխանցելը ինձ թվում է չի լինի, շատ թվայնացված զգացմունք կլինի այդ ու այդ իսկական չի լինի։ Դա մար երևի չէ, կթողնենք ոնց որ կա։ Համաձայն եք ժողովուրդ։ Համաձայն ենք։ Վերջում ես Viva MTS-ն է գրել նամակ։ Ապրեք, դուք շատ լավն եք նրան գրել են։ With love, Viva MTS։ Շնորհակալ ենք շատ։ Nazani miare, hoy nazaniare, nazani miare, hoy nazaniare. Yes, achikem nazune, hoy nazani miare, aki shore zazuni, jani nazani miare. Yes, achikem nazune, hoy nazani miare, aki shore. Ես աղջիկ եմ նազում եմ, ույն նազանի միարը, հակի շորը զազունի, ճամի նազանի միարը, ես աղջիկ եմ նազում եմ, ույն նազանի միարը, հակի շորը զազունի, ճամի նազանի միարը, ույ է չինարի ծարոյի նազանի երը, այգել եմ սարերը ճամի նազանի երը, ույ է չինարի ծարոյի նազանի երը, այգել եմ սարերը ճամի նազանի երը, Есть Алёшка у тебя, а по Алёшке ты вздыхаешь зря.
об Алёшке все твои мечты. Только о Серёжке позабыла ты, потому что есть Алёшка у тебя. Об Алёшке ты вздыхай зря, об Алёшке все твои мечты. Только о Серёжке позабыла ты. Հաջորդ երգը, որ կուզենան ձեզ համար կատարել, ժողովրդական երգերից է։ Ready? Նինո? Այո, Նինո! Պես կուշակեցի էլի։ Yes, the whole
Իմացա, որ երգն է։ Հաստատ։ Այս երգը մենք շատ ենք սիրում։ Այս երգը մեզ միշտ պարացնում է։ Ու շատ երկար ժամանակ է պարացնում է։ Շատ ռոմանտիկ ես խոսում, ոչ ռոմանտիկ երգի մասին։ Համաձայն եմ, բայց դու պարացնում ես հիմա։ Ամենայն դեպքում ինքը իրան է անում։ Գնացի։ Անակնկալ եմ թողում սա, անակնկալ եմ թողում։ Լուսինես սպիտակին, ուսարի ժամանակին, մարդը քո սատանին։ Hep
Գուշակեմ։ Շանշուն է շխալ։ Արդեն գուշակել եմ։ Սենց անով աղջիկներ կան, որ հիմա մեզ դիտում են։ Ահա, ճիշտ է։ Էս անով, չէ՞։ Մայրո։ Մայրո։ Մայրո, կա Մայրո անունով։ Մարիամ։ Մարիամներին կարան ասեն Մայրո։ Մարիամներին հիմա ասում են Մայրո։ Մայրո։ Մարիամները կարան հիմա։ Կարան։ Մարիա։ Մարիաները էլի ասեն Մայրո։ Մերի։ Մարի, քո քրոջը սխցրիր զգացինք, հա։ Մարինա։ Սա վերում։ Մարինա։ Մարինան, այո։ Մարի ասել եմ։ Այո։ Մելինը արդեն չէ, չէ՞, ուրիշ տեղ է գնում։ Չէ, Մելինը չէ։ Մելինա չէ։ Լեխանգարում է։ Մարիաննա։ Մարիաննա։ Մայրո։ Մայրո։ Խորոտիկ Մայրո։ Խորոտիկ Մայրո։ Ամեն մեկ իր ծանոթին։ Պատրաստ։ Նացիկ։ Հիմա այս երգը նվիրում ենք բոլոր համայակներին։
Կամ բոլոր նրանց, ովքեր ճանաչում են գոնե մեկ համայակ։ Եկեք ձեզ մեր յուղ տանեմ, համայակի գովնանեմ, համայակ ջան։ Համայակին կառնեմ, կարոտի չմեռնեմ, համայակ ջան։ Ջան Վերջին երգը կկատարենք հիմա ձեզ համար, բոլորդ այդ երգը գիտեք, երգը կոչվում է Լուսին, իր մեջ շատ մեծ խորհուրդ կրող այս երգը, որը Էդգար Էլբակյանը արևի չափ լուսավոր մի տղա գրել է և անվանել Լուսին։ Այս երգը նա նվիրել է իր մորը։ Մենք էլ ենք ուզում այս երգը նվիրել մեր մայրերին, և շատ ենք ուզում, որ դուք էլ այս երգը լսելուց անակեն, ինչ որ արել է Էդգար Էլբակյան, այս երգը գրելիս նվիրել է իր մորը։ Մենք մեր մայրերին, դուք էլ ձեր մայրերին։ Ինչ որ բան շշնջաց,
ինչ որ բան շշնջաց լուսինը նայեց այն շանը քննած որ պարկել էր անշարջ սևովում ուխրացած սևովում ուխրացած Ախ լուսին, լուսին ուզում եմ քեզ գրկել քեզ տանել լուսին ու մորս նվիրել Ախ լուսին, լուսին ուզում եմ քեզ գրկել քեզ տանել լուսին Լուսինը լսեց ու կորավը ընկած Մնացի միայնակ գիշերում կախարդված գիշերում կախարդված Իսկ երբ արթնացավ ես տեսա հանկարծ Որ լուսինը կորած իմ գրկում է քննած իմ գրկում է քննած Ախ լուսին լուսին Ուզում եմ քեզ գրկել քեզ տանել լուսին ու մորս նվիրել Ախ լուսին լուսին Ուզում եմ քեզ գրկել քեզ տանել լուսին ու մորս նվիրել Լուսինը նայեց քաղաքին քննած Գիշերը հանկարծ ինչ-որ բան շշնջաց, ինչ-որ բան շշնջաց Լուսինը նայեց այն շանը քննած Որ պարկել էր անշարժ սևովում ուխրացած, հողում ուխրացած Ախ լուսին, լուսին ուզում եմ քեզ գրկել քեզ տանել լուսին Բարձր ծափարեք, կամ գոնե ժպտացեք, ու սենց մենք այդ կզգանք Դավիթ Պարոնիկյանին շատ տաղանդավոր երաժիշտ, Դավիթ Գևորգյանին շատ տաղանդավոր երաժիշտ, անկրկնելի, ամենա-ամենա, Սոնա Ռուբենյանին! Շատ շնորհակալ եմ, Գարիկ Պապոյան! Շնորհակալություն, որ մեզ հետ եք։